Ողջույն։ 2 օր առաջ, երբ ազգային ժողովի ամբիոնից Նիկոլ Փաշինյանը հերթական անգամ փորձեց հիմնավորել Արցախի Հանրապետությունը Ադրբեջանի կազմ մտցնելու իր հակահայ, եթե ավելի ծանր բառչ ասեմ, քայլը, հիմնավորեց Ալմաթի հռչակագրով, բացեցի Փաշինյանի 2021 թվականի նախընտրական ծրագիրը, տեսնելու թե ինչ կա Ալմաթի հռչակագրի մասին։ Միանգամից առանց նախաբանի անցնեմ ծրագրին։ Պատերազմից ամիսներ անց տեղի ունեցած ընտրությունների ժամանակ արտահերթ խոստացել է. Մեջբերում եմ նպաստել ՀՀԿ Միսկի խմբի ձևաչափի արդյունավետ գործունեությանը։ Ինչ է արել Նիկոլի Հայաստանը Միսկի խմբի ձևաչափը գործելու համար։ Չեմ ասում արդյունավետ գործելու, ընդհանրապես գործելու համար, ոչ մի բան։ Ծրագրում մի ամբողջ գլուխ նվիրել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը, այդպես էլ գրել է Հանրապետություն։ Ընտրվելուց հետո աստիճանաբար Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը իր համար դարձավ ուղղակի Ղարաբաղ, այնտեղ ապրողներն էլ էթնիկ հայեր։ Ծրագրում խոստացել էր, որ գլխավոր խնդիրը լինելու է, մեջբերում եմ, աղետալի պատերազմի հետևանքների վերացումը, ինչպես նաև Արցախի ժողովրդի անվտանգության ապահովումը ու Ղարաբաղյան հակամարտության խաղաղ եւ համապարփակ կարգավորումը, հիմնված Արցախի ժողովրդի ինքնորոշման առանց սահմանափակումների իրականացման վրա։ Գրել են, Արցախի ժողովուրդը չի կարող գոյատևել Ադրբեջանի ենթակայության ներքո։ Նույն մարդը մի քանի անգամ այս տարի հայտարարեց, որ Արցախը ճանաչում է Ադրբեջանի մաս։ Իր գրած ծրագրից 180 աստիճան հակառակ բան։ Ծրագրի մեջ գրել ես Արցախի ինքնորոշում, քվեն ստացել ես, եկել ես իշխանության, ասում ես, ես ճանաչում եմ Ադրբեջանի անբաժան մաս։ 2021 թվականին գնացել ես մարզեր, երթեր ես արել, մարդկանց զորով հավաքել, տարել ես միտինգներից ու խոստացել ես Ղարաբաղյան հակամարտության վերջնական կարգավորում, որը տեսնում ես Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի լիարժեք իրականացման եւ Արցախի իր կարգավիճակի վերջնական հստակեցման տեսքով, առաջնորդվելով անջատում հանուն փրկության սկզբունքով։ Հիմա ասում ես, դե եթե բոլոր ինքնորոշվեն Արցախ, աշխարհում ոչ մի պետություն չի մնա։ Խոստացել ես, թե ջանք չենք խնայելու Արցախում արժանապատիվ եւ բարեկեցիկ կյանքի պայմանների ստեղծման համար։ Դուք ուզում եք ասեք, այդ սովը, որ հիմա կա Արցախում, ձեր խոստացած արժանապատիվ ու բարեկեցիկ կյանքն է։ Բարեկեցիկ կյանք խոստացողը այն օրը մուն աթա գալիս, թե այ քեզ բան, Բադրիջան ցանեք, կերեք։ ԿՊ նախընտրական ծրագրում գրված է. Հայաստանի Հանրապետությունը շարունակելու է լինել Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը։ Գրել են. Գործուն օժանդակություն ենք ցուցաբերելու Արցախին պաշտպանության բանակի վերակառուցման ու արդյունավետության բարձրացման գործընթացում։ Այս դրույթը եւս հիմնովին տապալված կարելի է համարել։ Ընտրություններից հետո ՍԱՀ ԿՊ-ն սազն առած ասում է, բայց Ռուսաստանն է անվտանգության երաշխավորը, մենք սկի մեզ չենք կարողանում պաշտպանել։ Այ քեզ բան, Արցախի պաշտպանության բանակի վերազինման թեման ուր մնաց, ինչ փոխվեց։ Կամ դու քո ծրագրում գրել ես որևէ բան ռուսների մեր անվտանգության երաշխավորը լինելու մասին։ Ու ամենակարևոր դրույթն եմ կարդում։ Բանակցային գործընթացում Հայաստանի առաջնահերթություններից է լինելու այն տարածքների դեօկուպացիան, որի վրա ինքնորոշվել է Արցախի ժողովուրդը։ Նախ եւ առաջ նախկին լղին բնակավայրերի վերադարձը Արցախի վերահսկողության ներքո։ Նիկոլ Փաշինյանը 2021 թվականի ընտրություններին խոստացել է Շուշիի Հադրութի վերադարձ։ Խաբար էիք թե չէ։ Արդեն իրեն ընտրածներն էլ մոռացել են, թե ինչեր է պետք անել ընտրվելու դեպքում, ու հիմա ինչ է անում ու ասում։ Ասում է ժողովուրդ, եթե ընտրեք Քոչարյանին, պատերազմ կլինի, ընտրեք ինձ, որ բանակցություններով Շուշին ու Հադրութը հետ բերեմ։ Ես հանձնել եմ, ես կբերեմ, ընտրել եք ու Շուշի հետ բերողը հիմա բերում է Ալմաթի հրճակագիր, ասում է ժողովուրդ, Ստեփանակերտն էլ Ադրբեջան, ինչ հետ բերելուց եք խոսում։ Բացել եմ Նիկոլի նախընտրական ծրագիրը, հասկանալու համար այդ մարդը Ալմաթի հռչակագրի մասին գրելա որևէ տեղ։ Անվտանգությունն եմ կարդում, չկա։ Ղարաբաղի մասում չկա։ Արտաքին հարաբերություններում չկա։ Լավ ասում եմ, մի քիչ էլ կարդամ, կարող է շշկրվել են, տարել են մշակութային բաժին։ Ամբողջ ծրագիրը ոչ վերջ կարդացի,
ոչ մի տող չկար Ալմատիի հռչակագրի մասին։ Բայց եթե հռչակագիրը այդքան օրակարգային էր, ինչի՞ ծրագրի մեջ չես գրել, որ դրանով ես հարցերը լուծելու, որ մի ձայն էլ չտանեիր։ Հիմա ընտրությունից 3 տարի 2 ամիս անց ասում է 2016 թե որ թվականից Արցախը որևէ տեսական ու գործնական հնարավորություն չուներ Ադրբեջանից դուրս գտնվելու, բայց չհասկացանք։ Այդ իշխանության 5-րդ տարում ջոկեցիր, բայց թե տենց ազնիվ տղա ես, դեմից ասեիր, ծրագրումդ գրեիր, ինչի՞ չես ասել։ Ասեմ ինչի՞, Ժողովուրդ ջան, որովհետև նպատակը իշխանությունը պահելն էր ցանկացած խոստման միջոցով։ Սա ընտրվել է, գնացել է բանակցությունների ու այնքան թույլ է եղել, որ միայն մտածել է հանձնելու մասին, ու Ալիևի հետ ըստ երևույթին բանակցային սեղանի շուրջ մտածել է, թե ինչ պատճառներ բերի, որ իր ժողովրդին հիմարացնի։ Էն է ասելա, դե կասես նախկիններն էին մեղավոր։ Եկել նույն ձևով ասելա, մի քիչ աշխատել է այդ ֆոկուսը, ու էլ չի աշխատել։ Հաջորդ հանդիպան ասելա Ալիև, հիմա ինչ ասեմ։ Ասելա, կասես Ստամբուլի խարտիա։ Եկել ասելա, կուտը չկերան տեսավ։ Հաջորդը, վարչատարածքային բաժանման մասին օրենքը կասես։ Կուտը չկերան էլի։ Մադրիդյան սկզբունքներ էլի նույնը, հիմա էլ Ալմատիի հռչակագիր։ Այս ապագա կածրագրի հաղթելուց անմիջապես հետո ինչ եղավ։ Հենց մինչև Ղարաբաղն Ադրբեջանի կազմում ճանաչելը, առաջին քայլը Ադրբեջանը փակեց Սյունիքի մարզի հարավային հատվածներ տանող հիմնական ճանապարհը։ Փակեցին Գորիսից Որոտան տանող ճանապարհը եւ այլն։ Դա անցավ իրենց։ Նիկոլը ասաց՝ «Գրունտայինով գնացեք, եկեք, ոչինչ»։ Հետո սարքեցին շրջանցիկ ճանապարհ ու հիմա տարին երկու անգամ վերանորոգում են։ Հետո ինչ եղավ։ Ավելի վատ բան եղավ։ Մտան ու գրավեցին եւս 150 քառակուսի կիլոմետր։ Մի մասը առանց կրակոցի, մի մասը կռիֆտալով։ Շուշի ու Հադրուտ հետբերողները 150 քառակուսի կիլոմետրից չեն կարողանում ճշնամուն դուրս անել։ Որոշեցին Արցախը նվիրել Ադրբեջանին, որ մեզնից իբր յան տան։ Էդ էի կարողանում անել։ Դրա համար վերընտրվեցիք։ Այդ հանձնել զիջելները տատս էլ կարող էր զիջել ու հնարավոր ավելի լավ վիճակ լիներ, քան այն, ինչ դուք եք անում։ Այս 2021 թվականի ԿՊ նախընտրական ծրագրի մասին, Ժողովուրդ ջան, դուք լրիվ մոռացել եք իմ կարծիքով, որտեվ այն ժամանակ ծրագրին ով էր ձայն տալիս, ասում էիք Նիկոլ ընտրենք, պատերազմ չլինի, խաղաղություն լինի։ Համ ստացակ պատերազմ, համ կորուստներ, համ ռեժիմով նվաստացումներ։ Կամ այս մարդիկ իմացել են, որ չեն կարողանալու, բայց գրել են, այսինքն խափել են, տապալել են։ Կամ մտածել են, թե կկարողանան, բայց այնքան վատն են եղել, որ ոչ կոմպետենտ են եղել, որ չեն կարողացել, այսինքն խափել են ու գցում են սրա նրա վրա։ Կարճ ասած, Ժորժ ջան, արդյոք Նիկոլ Փաշինյանի որևէ խոստման, որևէ խոսքի վստահել պետք էր եւ պետք է։ Սրանք ոչ թե տապալել են իրենց խոստումները, տապալել կլիներ, եթե խոստանային ու չկատարեին, հեռանային։ Սրանք պարզապես հակառակն են արել, լրիվ հակառակը։ Սա փաստացի նշանակում է, որ լեգիտիմ չեն։ Դու այս ծրագրով ձեն ես տվել սրան, բայց ստացել ես այս։ Իրենք լեգիտիմ չեն։ Այն, որ խանդում մի բան ես առնում, տանում ես տուն, տեսնում, որ լրիվ ուրիշ բան են տվել, ինչ ես անում։ Տանում ու վերադարձնում ես, չէ՞, ոչ ես պահում ու հարմարվում։ Հիմա սրանք հերիք չէ, հետ չեն վերցնում իրենց տվածը, մի բան էլ թազա բան են ուզում ես վրա ծախեն։